Այս համերգին պարում ենք ռումբա։ Ռումբան առհասարակ սիրո պարա, չէ՞։ Սիրո պարա ռումբան, ու մեր պարն էլ փոքրիկ սիրո պատմություն է։ Մեր պարի մեջ Գոգան ուրվական է, անընդհատ երևում է իմ աչքին։ Ես կամաց-կամաց ծնորվում եմ այս պարի ձեռը, հա, մի խոսքով, ու պենց անընդհատ պայքար է ուրվականի հետ։ Ամուսնացած չեն եղել իրանք, այդ ոնց որ այդ սկզբնական շրջանում է եղել, որ ով որ սիրում են իրար, տղան և աղջիկը, ու տղան մահանում է։ Ես ինքնաօրինակ ես հիաստեղ։ Մահը կարա լինի, չեմ ուզում, ավտովթարի երևի, չէ, որովհետև հիմնականում, հա, ջահերները տենց, որ արա քշում են, բա, դու երևի տենց ես մահացը չգիտեմ։ Ախ, հիա ես իր տեղ մնում, այ հետ եմ ասում, ես հիաստեղ։ Վար հիշատեք, որտեղ հուլիսի 4-ին նրա ծնումն էր, ու քանի որ ես երաժշտությունը հնչում եմ մեր մանկության տանգո ֆիլմում, ուզում եմ մեր պարը նվիրենք նրան, ես շատ եմ ուզում, որ ես պարը լավ ստացվի, հենց այդ պատճառով երևի թե։ Սոնաև, գոգա, բրավո։ Գոգա և Սոնա։
Ce lăsăți, vonți? Habrec! Habrec! Aio, îi scapeți, bravo! Pastorent, te silkel, Goganka-l, hamel chikar son. Baiți Goganka. Jan, Aron Karapetyan, lăsăm ենք. Goga Jan, քեզ մեմ շնորհավորեմ. Դե ինչ մեծ անցած որ ասում որ մեկ-մեկ հերախոս անջատես, կարգի մեմ ազրություններ կանես, սա վարապացույցներ լավ է իրար է, շատ, ամեն ինչը շատ եղեցիկ է, շատ զգացմունքային էր, Սոնա Ջան, շատ լավ զգացել էիր, հասկացել էիր ինչ պիտի պարես, երև այս դեպքում հասկանալի մի քիչ քիչա, նաև կարողացար պարես, այն ինչ որ պետք էր, ինչ որ պահանջում էր. Ինչ հատ ուզեց համարը, ոտքերը ճիշտ, սլացիկ, առանց ստորակետների անտեղի, ինչ որ շատ սահուն պահումները ճիշտ մտնել, ճիշտ դուրս գալ, ինձ մի խոսքով դուր եկա։ Մենակ մի բան եմ ուզում ասել, դուր ասպեր ավարիայից ամերեբանման, դե չի, ես էլ պատմությունը գիտեմ, դե չի, թունավոր սունք երկերը, է դիշի, շնորհավորում եմ, լավ էր։ Շնորհակալություն։ Մարդուի։ Ճիշտ ասած, այսօրվա համարը ինձ մի փոքր սերիալի են հիշեցնում, կարծես նախորդ համար հետ կապ ունենար ձեր այսօրվա բեմադրությունը և ուղղակի զուգադիպելա։ Ես երկու դեպքում է, երբ ոչինչ չեմ կարողանում ասել կամ քիչ եմ կարողանում խոսել, այն դեպքում, երբ բարի մեջ ոչինչ չկա ասելու կամ այնքան բան կա ասելու, որ ավելորդ են խոսքերը։ Հիմա ձեր կատարումը երկրորդ դեպքին էր վերաբերվում, որովհետև Սոնա իսկապես կարողացար մեզ պահել այդ լարված մի շնչի մեջ։ Ես ձեր պարը դիտեցի մի շնչով, շատ գեղեցիկ էր, սլացիկ էր, ընդհատումներ չկային, եթե կար պահում, դու այն կատարում էր թեթև և հեշտ անցնում հաջորդ շարժմանը։ Հոգեվիճակը դեր պարային, ինձ շատ դուր եկավ, Դանելյան մի զարմացի, այո, դա հեշտ չէ։ Այնպես որ դերասանուց արդեն քիչ-քիչ անցի պարային կարիերային, քեզ մոտ այն լավ ստացվում է։ Ապրես։ Սերգեյ, խնդրեմ։ Իրականում շատ դժվար է, չեմ զարմանում, շատ դժվար է, ու դժվար որն է, որոշակի դերասանական տեխնիկա է պահանջում, այդպես համ հաղորդակցվել իրար հետ, համ անհաղորդ մնալ մինչև վերջ, որը որ այդպես էլ զգացվեց և Գոգայի մոտ էր ստացվում։ Եվ գիտես, պարոն Կարապետյանին շտկեմ, ինքին շատ հաճախ աշտկում, Գոգո ջան ապրես բան շատ լավ էր, հա, Գոգան, հա, բայց եթե ինքը լավը չլներ, Գոգայի բեմադրության մասին եմ խոսում, դե դա էլ ով ինչանի, ով գնա սանատորիա, չէ, Գոգան կապ չունի ինձ, հասկանում ես, Գոգան բան չի, Գոգան լավ է, սանատորիայի փուչով կեն, Գոգայի ձեռքին է, գուզի գտա, գուզի չէ, որ Գոգան լավ արե ամեն ինչ, հարց չկա, բայց փուչով կեն, իհարկե Սոնայինն է, լավ է ասում, այդ ամեն ինչը շատ լավ, շատ լավ ստացվեց, հետարքի ու մինչև վերջ իսկապես լավ է ասում, որ լարվածությունը պահեց, ապրեք, կամ բան։ Սանատորիայից վերադառնանք, բարի Անդես, Գոհես, Սոնիս թվում է շատ, պատիվոր շատ, ազդեցիք էր, միանշանակ։ Չէի, այն որ ես բարի մեջ էի ամբողջությամբ, այդ հաստատ, իսկ ինչ վերաբերում կայլերին, ձերքերին և այլ են, Գոգան ինձ կասի հետո։ Գոգ, ոնց էր, հենց իմ այլ ասա, Գոգ, լավ էր։ Հետո կասի։ Սերգեյից լավ բան չեք սովորում, չորու կոպիտ։ Ինչ տենում ենք էտ սովորում։ Լավ բան էր սովորեք, ճանապարում ենք, Սոնա և Գոգա։ Շնորհավորում եմ ձեզ, Սոնա, իսկապես շատ զգացմունքային էիր, շատ, և ժյուրին էլ նկատեց ու նշեց դա, ուզում եմ հարցնել, սա զուտ դերասանական տեխնիկա է, թե իսկապես կա մեկը, որին այնքան շատ սիրում ես, որին հիշել էիր պարելիս։ Սա ընդամենը դերասանություն էր։ Պաստորեն քո սիրտն էլ է ազատ։ Հա, հիշեցիր, մորացել իր, այսօր կարծում հայտղաները պիտի ծնծան, որովհետև մեր պարահանդեսի գրեթե բոլոր գեղեցկուհիների սիրտը ազատ է, սա շատ լավ, կարծում եմ ինվորմացիա է մեր բոլոր տղաների համար, հարգելի ժուրի, և սպասում ենք ձեր գնահատականներին, Շնորհակալություն, շատ ուրախ եք, բնական է, շնորհավորում եմ եվս մեկ անգամ լավ գնահատականներ, հարգելի հեռուստադիտող մի մոռացիր, քվիարկիր, Սոնա և Գոգազույքի հերթական համար։